Ողջույն, ATV-ի եթերում առողջ ապրելակերպի ժամն է, իսկ այսօրվա մեր եթերը խոստանում է ձեզ հետաքրքիր մանրամասներ։ Մնացեք մեզ հետ եւ դիտեք, թե ինչ էջերից է բաղկացած մեր այսօրվա հաղորդումը։ Միզասեռական տրիխոմոնիազ, ծանոթանում ենք առաջացման պատճառներին ու բուժմանը։ Խոզի ճարպ, վիճելի սննդամթերք, արդյոք այն օգտակար է, թե պետք է բացառել այս մթերքը սննդակարգից։ Ինչ են հայտնաբերել ֆրանսիացի գիտնականները նոր թխված հացում, հետաքրքիր մանրամասներ մեր եթերում։ Դելտա կլինիկը անակնկալ է մատուցում առաջարկելով ճիճվակրության, արյան մեջ գլյուկոզայի, ձվարանների, ողնաշարի, վահանաձև գեղձի անվճար ստուգում, ինչպես նաև բժիշկների անվճար խորհրդատվություն։ Դելտա կլինիկում գործում է նաև նորագույն տեխնոլոգիաներով հագեցած լաբորատորիա համակարգչային դիագնոստիկա, որ ստուգում է ողջ օրգան համակարգերի ընդհանուր վիճակը։ Հասցե Թամանյան 6 Կասկադի հարևանությամբ, հեռախոս 500 560։ Միզասեռական տրիխոմոնիազը միզասեռական համակարգի վարակական բորբոքային բնույթի հիվանդություն է, որը գերազանցապես փոխանցվում է սեռական ճանապարհով։ Կանանց մոտ միզասեռական տրիխոմոնիազով վարակվելու հավանականությունը ընդհանուր պոպուլյացիայում կազմում է 5-ից 10%։ Սովորաբար այս ինֆեկցիան հանդես է գալիս իբրև խառը սեռավարակ, իբրև մենավարակ գրանցվում է ընդամենը 10.5% դեպքերում։ Միզասեռական տրիխոմոնազի վարակման գլխավոր ճանապարհը սեռականն է։ Հարուցիչը հանդիսանում է միաբջիջ օրգանիզմ հեշտոցային տրիխոմոնադը, տրիխոմոնա վագինալիսը։ Այս հարուցիչը անկայուն է արտաքին միջավայրում եւ արագորեն ոչնչանում է օրգանիզմից դուրս 40 աշան ցելսիուսից բարձր ջերմաստիճանում, արևի անմիջական ճառագայթների եւ անտիսեպտիկների ազդեցությամբ։ Տարբերում ենք միզասեռական տրիխոմոնազի թարմ մինչև 2 ամիս տևողությամբ եւ քրոնիկ 2 ամիս ավել տևողությամբ ձևերը։ Այս հիվանդության գաղտնի շրջանը տևում է 3-ից 30 օր։ Սովորաբար կանանց մոտ այս հիվանդությունը բնորոշվում է բազմօջախայնությամբ, կարող է ախտահարել վուլվայից մինչև ձվարաններ, սակայն գործընթացը սովորաբար սահմանափակվում է արգանդի պարանոցով եւ պարանոցային լորձաթաղանթով։ Սուր դեպքերում կլինիկորեն դիտվում է արտաքին սեռական օրգանների մաշկի, հեշտոցի լորձաթաղանթի, ցավ, քոր, առատ թարախային փրփրավուն արտադրություն սեռական օրգաններից։ Երկրորդային միկրոֆլորա միավորվելու դեպքում կարող են առաջ գալ նաև էրոզիվ խոցային մակերեսներ։ Պարտադիր բուժման են ենթակա ոչ միայն հիվանդները, այլև նրանց սեռական զուգընկերները։ Բուժումը երկարատև է, որը ոչ ժամանակին դադարեցնելիս կարող է հանգեցնել կրկնությունների եւ դեղանյութերի նկատմամբ կայուն տրիխոմոնադների առաջացման։ Բուժման ընթացքում պարտադիր է անձնական հիգիենայի պահպանումը, ամեն օր ցնցուղ ընդունել, փոխել սպիտակեղենը եւ այլն։ Բուժումից հետո 2-3 շաբաթ անց անհրաժեշտ է կրկնակի հետազոտվել։ Միզասեռական տրիխոմոնազի կանխարգելման նպատակով կարևոր է անձնական եւ սեռական հիգիենայի կանոնների պահպանումը։ Ունեք անհանգստացնող հարցեր, ցանկանում եք լսել ժողովրդական բժշկության բաղադրատոմսեր խորհուրդներ, ապա գրանցեք կյանքի համշնիկ ATV.am։ Սա մեր էլեկտրոնային փոստի հասցեն է, իսկ հարցերի հեղինակները ինքներդ եք։ Եղեք ավելի ակտիվ, սպասում ենք ձեր հարցերին։ Ինչ միջոց կառաջարկեք դեմքի թարմությունը եւ մաշկի որակը պահպանելու համար։ Լաուրա Սիմոնյան։ Եթե կինը ուզում է թարմ տեսք ունենալ, գեղեցիկ արտաքին եւ տարիքից բավականին երիտասարդ, ապա անպայման պետք է օգտագործի քաղցր կանաչ տակտեղ։ Նաեւ կանաչ տակտեղին ասում են պտուղ կանանց համար։ Իհարկե ես շեշտը դնում եմ կանանց համար, բայց կարող է նաեւ օգտագործել յուրաքանչյուր տղամարդ նույնպես։ Բացի դրանից, որպեսզի երիտասարդ երևա հիմնովին, որպեսզի օրգանները, որպեսզի արյան բաղադրությունը հրաշալի լինի, ապա ես կառաջարկեմ մի բաղադրատոմս, իհարկե դա բավականին թանկ արժի, բայց ոչ այնքան թանկ, որքան գնում են կանայք կոսմետիկայի կենտրոններ եւ կատարում են սրսկումներ։ Վերցնում ենք կես բաժակ նուշ, քաղցր նուշ, ընդ որում 4-5 հատիկ դառը նուշ ավելացնում ենք այդ կես բաժակի մեջ եւ եռացող ջրի մեջ ենք լցնում։ Անցնում է 40-50 րոպե, տեսնում ենք կեղևը փափկել է եւ կեղևը այդ նուշի հանում ենք։ Դրանից հետո աղում ենք։ Աղալուց հետո
ավելացնում ենք այդ աղացած նուշը եռացող կաթի եւ 50 գրամ կաթի եւ ընդ որում պետք է այդ կաթին նաեւ ավելացնենք 50 գրամ ջուր։ Ավելացնում ենք նուշը, մարմանդ կրակի վրա ենք թողնում եւ նաեւ կես թեյի գտալ ըստ ցանկության իհարկե, մեկ թեյի գտալ կարող եք շաքարավազ ավելացնել, մարմանդ կրակի վրա թողնել 5-10 րոպե, այնուհետև 40-50 րոպե հետո սառելուց թրմում եք ու օգտագործում եք օրը 2-3 անգամ։ Այս բաղադրատոմսը հրաշալի ազդում է օրգան համակարգերի ամբողջ գործունեության վրա եւ ուզում եմ ասել, պետք է օգտագործվի անպայման ամիսը 3-4 անգամ։ Եվ դուք կգա ժամանակ, կզգաք, որ դուք ձեր շրջապատող միջավայրից, ձեր տարեկիցներից բավականին երիտասարդ եք։ Այսօր կխոսենք մի սննդամթերքի մասին, որի շուրջ պտտվող կարծիքները հակասական են, դա խոզի ճարպն է։ Պարզենք, թե որքանով է այն օգտակար, հակացուցված եւ իհարկե ինչ չափաքանակով է պետք օգտվել խոզի ճարպից։ Կա կարծիք, որ առաջինը խոզի ճարպը որպես ուտեստ օգտագործել են Ուկրաինայում, սակայն այս մթերքի օգտագործումը տարիների պատմություն ունի։ Կա նաև վարկած, որ այն առաջինը պատրաստել եւ օգտագործել են չինացիները, ապա իտալացիները։ Կան դիետոլոգներ, ովքեր բոլորովին էլ չեն խրախուսում այս մթերքի օգտագործումը եւ բացատրում են դա այն հանգամանքով, որ խոզի ճարպը ծանրաբեռնում է մեր մարսողական համակարգը, սակայն կան դիետոլոգներ, ովքեր բնավ էլ չեն արգելում սնվել այս մթերքով։ Իհարկե խոսքը վերաբերում է չարաշահման մասին։ Այն դիետոլոգները, ովքեր խորհուրդ են տալիս խոզի ճարպ օգտագործել, ապա բացատրում են այն պարզ հանգամանքով, որ այս մթերքը առավել դյուրամարս է, քան միսը։ Այն հանգամանքը, որ խոզի ճարպը մարսողական համակարգում խնդիրներ չի առաջացնում, արդեն ապացուցված է, եւ բացի այդ, այս մթերքի օգնությամբ նաեւ հիվանդություններ են բուժվում, բայց մինչեւ այդ հասկանանք, թե ինչ նյութեր է պարունակում այս մթերքը։ Գաղտնիք չէ, որ խոզի ճարպի կալորիականությունը բավականին բարձր է։ 100 գրամի սննդային արժեքը 770 կիլոկալորիա է։ Այս կալորիաները ոմանց համար անթույլատրելի են, իսկ ոմանց համար էլ պարզապես փրկություն։ Այն մարդիկ, ովքեր ապրում են հյուսիսային, ցուրտ երկրներում կատարում են ծանր ֆիզիկական աշխատանք, ապա խոզի ճարպի օգտագործումը նրանց համար պարզապես փրկություն է։ Իսկ ահա այն մարդիկ, ովքեր ճարպակալում ունեն եւ հաճախ են սնվում ճարպոտ կերակրատեսակներով, ապա պետք է սահմանափակեն խոզի ճարպի օգտագործումը։ Իսկ այժմ բացահայտենք այս մթերքի օգտակար հատկանիշները եւ թույլատրելի քանակը։ Եվ այսպես, խոզի ճարպի չափավոր օգտագործումը օգտակար է ուղեղի աշխատանքին, մկանների ճկունությանը, այն պարունակում է A, D, E խմբի վիտամիններ, բայց այս մթերքի օգտակարությունը վերանում է այն ժամանակ, երբ մենք այն չարաշահում ենք։ Օրական թույլատրելի քանակը 30 գրամն է, իսկ եթե դուք ճարպակալման հետ կապված խնդիրներ ունեք, ապա սահմանափակվեք միայն 10 գրամով։ Լավ կլինի նաև, եթե նման մթերքի հետ մեկտեղ բանջարեղեններ օգտագործեք։ Իսկ ահա ժողովրդական բժշկության մեջ խոզի ճարպի օգնությամբ բուժվում են մի շարք հիվանդություններ։ Տեսնենք, թե ինչպես։ Անոթային ցավերի, հոդացավերի ժամանակ շատ մարդիկ խորհուրդ են տալիս օգտվել հալեցրած խոզի ճարպից։ Պետք է հալեցնել այն եւ արագ կերպով դնել ցավոտ հատվածներում, ապա վրան թուղթ դնել եւ փաթաթել բրդյա կտորով։ Խոզի ճարպը մարդիկ կիրառել են նաեւ կրծքագեղձի բորբոքման ժամանակ, դնելով հին խոզի ճարպը կրծքավանդակի։ Իսկ այժմ հակացությունների մասին։ Այս մթերքը պետք է սահմանափակ քանակությամբ օգտագործեն լյարդի քրոնիկ հիվանդությունների ժամանակ։ Իսկ առհասարակ պետք է հիշել, որ ինչպես ցանկացած մթերք, այնպես էլ խոզի ճարպը պետք է չափավոր օգտագործել։ Իսկ այժմ բժշկական նոր բացահայտումների մասին։ Պարզվում է, որ նոր թխված հացի բույրը մեզ դրական լիցքեր է հաղորդում, իսկ ինչ է տեղի ունենում մեզ հետ։ Այս մասին մեր հաջորդ էջում։ Ֆրանսիացի գիտնականները օրերս հայտարարել են, որ նոր թխված հացի բույրը մարդկանց շրջակա միջավայրի հանդեպ առավել բարի է դարձնում։ Բանն այն է, որ նոր թխված հացի բույրը մարդկանց մոտ ասոցացվում է տաքուկ եւ հարմարավետ տան եւ ընտանիքի հետ, որն էլ բերում է լավ տրամադրությանն ու բարության անգամ անծանոթների հանդեպ։ Այս հայտարարությունը ֆրանսիացի գիտնականները արել են, երբ հետազոտել են տարբեր վաճառակետերում գնումներ կատարող մարդկանց, որոնցից ամենաբարեհամբույրն ու ժպտերեսը գտնվել են նրանք, ովքեր պատրաստվել են նոր թխված
կախված տաք հաց գնել։ Նրանք այդ մարդկանց հետ գաղտնի փորձարկում են կատարել։ Հացի բաժնում կանգնեցրել հատուկ դերասանների, ովքեր որևէ իրեն մտադրված ցած նետել։ Ընկալցիրին մարդիկ արագարձագանքել են եւ տեղեկացրել այդ մասին, ինչը տեղի չի ունեցել այլ սննդի բաժիններում։ Գիտնականները բազմից էին խոսել այն մասին, որ տարբեր երևույթների ու սննդամթերքների բույրը մարդկանց մոտ տարբեր հոգեվիճակի եւ զգացողության է բերում։ Իսկ ահա նորաթուխ հացի բույրը մեզ մոտ միմիայն դրական էմոցիաներ եւ բարություն է առաջացնում։ Դելտա կլինիկը շարունակում է անակնկալներ մատուցել։ Այս անգամ եւս աննախադեպ ակցիա՝ լյարդի ֆունկցիոնալ վիճակի անվճար ստուգում, ինչպես նաեւ գաստրոենտերոլոգի, ուրոլոգի եւ գինեկոլոգի անվճար խորհրդատվություն։ Կենտրոնում իրականացվում են նաեւ ամենամատչելի տարբերակով սոնոգրաֆիկ հետազոտություն, դզրուկաբուժություն, համակարգչային ախտորոշում եւ այլ հետազոտություններ ու բուժումներ։ Հասցե Թամանյան 6 Կասկադի հարևանությամբ։ Հեռախոսահամար 500 560։ Հաղորդմանը սպասարկում է Մանիա գեղեցկության սրահը, հեռախոսահամար 22 60 42։ Դե ինչ այսօրվա համար այսքանն էինք նախատեսել, իսկ ձեզ մնում է միայն հաճախ շփտալ։ Կհանդիպենք ATV-ի եթերում։ Ցտեսություն։